Sakir ahtutyan ձեր հոգու մի մեծեր մի պատգամ ավարտվեց երկրային կյանքը ձեր հերոսի ձեր ոգին ասասան ավերջ կապրի Պարոն Գասպարյան, վերջերս մենք ունեցանք ևս մեկ հերոս։ Կուզեի սրա վերաբերյալ ձեր կարծիքը, դուք Արցախի պատերազմի բողոք։ Երկու հերոս։ Մի բժիշկ։ Հա, դե բժիշկը թողնենք մի կողմ ռազմական, հա, ոլորտին, մի կողմ ազգային հերոս, հա, դա գիտեք ամենաբարձրագույն արժեքն է։ Ազգային հերոս դառնալու համար չնայած ես բան չունեմ ասել, այդ կապիտանը միգուցե ինչ-որ խրախուսա, ինչ-որ խիզախություն բան կատարել է, ոչի կարել արժե զրկել հերոս կոչումը կամ ինչ է նշանակում 70-71 մարտական խաչ տաները հարյուրավոր նման բարձունքներ են գրավել կյանքի գնով նհատակվել ու այդ գնահատականին չեն արժանացել հասկանում եք սա ոնց որ նորից եմ ասում տղեկը արժանի են եղել է իհարկե ես անձամբ ներկայ եմ եղել այնտեղ Շամշադինում այդ օրերին տեսել եմ ինչա կատարվում խրախուսանքի արժանի են բոլորն են բայց ոչ ես չէի ես օրինակ նորից եմ կերկնում թող չնեղանան սա ոչ նախանձա ոչ խանդա ոչ բան բայց չի կարելի արժե զրկել հերոս կերպարը հերոս առը հերոս ոչնա Եվ պարոն Գասպարյան, դուք խոսեցիք աշխարհազորի մասին, ի վերջո սա ինչով է տարբերվում այն ազգբանակ կոնցեպտից, որը մերժվեց և հիմա նորից վերադարձանք այս աշխարհազորին։ Գիտեք, այսօր իրավիճակից ելնելով վտանգը երևի այնքան ուրեմն շատ կախված է մեր երկրի վրա, վտանգից ելնելով ընդհուպ արդեն գործընթացը սկսվել է, այդ ծրագրված է զենքերի բախշում, զենքերի կցագրում, գյուղերում, գյուղապետարանում, պետարանում առաջարկություններ արին հնարավոր է ստեղծել զենքի պահեստներ, որ անմիջապես պետք է ազ դեպքում մարդիկ իրանց գյուղացիները հենց զենքը վերցնեն, դեղում պայքարեն, իրավիճակից ելնելով այդ երևում, որ այսօր ավելի փորձեցին կարծում եք այսօր դա դրական է և կարիքը կար, հա? Միանշանակ կարիքը կա, գիտեք, մենք ունենք այսօր ռազմական, ասենք, պարտներներ, չէ, բայց ամեն դեպքում առաջի հենց վտանգը մեր ժողովրդի գլխին, մենք մեր վրա մեր հույսները պետք է դնենք առաջի հերթին։ Այսօր կա վտանգը, եթե արդեն նման քայլ ենք գնում։ Ձեզ պատերազմից հետո երևի այդքան կամուֆլյաժով չենք տեսել ինչքան այսօր չծառայած հա մի շարք պաշտոնյաների, նրանց կանանց, վերջերս էլ Աննա Հակոբյանը ֆոտոշարքով հանդես եկավ կամուֆլյաժով, ինչ կասեք այս մասին։ Աննա Հակոբյանը Ալիևի կնոջն է, ես ձևով ուզում աչքը վախեցնի, որ ինքն էլ արդեն պատրաստվում, ամեն դեպքում ես էլի չի կարելի այդ կամուֆլյաժներով, դա բան չի էլի, ինչ-որ շոուներ չի էլի, կամուֆլյաժի տակ շոուներ անել, ես ոչ թե մենակ ես շատերը ճիշտ չեն ընդունում։ Բանակ չծառայացները զինվորական թեմաներով շատ ընկերություն ունեն, Արման Բաբաջանյան, պատգամավոր եւ այլ զինվորների առաջ։ Արման Բաբաջանյան, դու ինչ գործ ունես զինվորականությունից, կամ մի չծառայացները, այսօր ինչ-որ խորհուրդներ եք տալում, այսօր ինչ-որ զինվորականության մասին եք խոսում, այս լսեցի նաև, հա, այս կրթության նախարարը ինչ-որ պատերազմի տակտիկայից էր խոսում, ինչ գործ ունես դու պատերազմից կամ տակտիկայից, ինչ է փոխել նաստում դրանից, որ դու խոսակով ոլորտից, դու ինչ գործ ունես համատություններ անմես պատերազմի հետ, չի կարելի, դու քո ոլորտը չես տիրապետում, քո ոլորտն ես լրիվ արդեն դարձրել չգիտեմ ինչ, այսօր պատերազմից ես տակտիկայից ես խոսում։ Եվ պարոն Գասպարյան, երկրապահի ընտրության ժամանակ նախագահի դուք ներկայ եք, հետաքրքիր հիմա ինչ մթնոլորտ է այնտեղ, ինչ տրամադրություններ կա, եւ կա համագործակցություն, թե սկսվեց ու ավարտվեց հենց այդ ընտրության մեջ։ Ընտրությանել եմ ներկայ եղել ու Վարշան անդամել ընտրվել եմ երկրապահի հանրապետությունի 20-21 հոգին, երկրապահի Վարշան անդամ, բայց ահագին ժամանակավոր երկրապահ չեմ գնում, ահագին ժամանակ արդեն։ Գիտեք, ստեղծեցինք երկրապան, որ կարենայինք համախմբվեինք,
ու կարենայինք երկրապայով գոնե տղաներին ինչ-որ հարցերով կարենայինք օգտակար լինեին, հա, նախկինում ոնց էր, ասենք, Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում տղաներին ձերի բուժումներ էր կազմակերպում, ու միջոցառումներ էր կազմակերպում, բայց տեսանք, ընդհանրապես ոչ մի բանով չենք կարող օգտակարել այն տղաներին, դրա համար ես հիմա չեմ գտնում, գնալ ընդդեմ, ես ունեմ հիմա սովորած կազմակերպությունը, ես կարող եմ կազմակերպությունը ավելի շատ օգտակարել նեմ տղաներին, քան թե երկրապայով։ Սասուն Միքայանը կարծում եք որպես նախագահ թույլ գտնվեց, թե պարզապես… Գիտեք, այսօր ես չեմ հասկանում, ասենք, ինչի համար, ասենք, Սասուն Միքայանը այսօր ԿՊ-ի անդամ, պատգամավոր, նաև խմբակցության անդամ, գիտեք, այսօր նախարարների, ինչ-որ մարզպետների, տեղակալներ, քարտուղարներ, քարտուղարուհիներ լուրջ գումարներով պարգևատրվում են, բայց երկրապային ոչ մի կոպեկ գումարով օգնություն չեն տրամադրում, դա արդեն Սասուն Միքայելյանը պետք է մտածի դրա մասին, ես դեռ բան չեմ ասելու։ Ինչ են ազատամարտիկները լռում, պարոն Գասպարյան, այդ շատ… Ես չեմ լռում։ Մյուսները… Չէ, մյուսները շատերը, ասեմ, համակարծիք են մեր հետ, ու շուտով երևի հայտարարությունը միտինգի օրը, ամսի 7-ին կլսեք, թե ինչքան կառույցներ, ինչքան ազատամարտիկներ են միավորվել ես գաղափարի շուրջ, այսօր ես իրավիճակից դուրս հանելու։ Երկար ժամանակ լռել էիք, սա նշանակում է, որ վերադարձ կլինի քաղաքականություն, թե հիմա պարզապես… Սա քաղաքականության հետ կապ չունի, սա յուրաքանչյուր հայ, յուրաքանչյուր մարդ պիտի ոտքի կանգնի իր երեխայի ապագայի համար, սա մեր ապագան են փչացնում։ Այդ գլոբալիզացիա ասված հասկացողությունը այսօր մտել է երկիր, հասկանում եք, ու ուզում են, չգիտեմ, մերեն մեզ ազգ գաղափար հասկացողությունը, հայ հասկացողությունը, պատական չի, որ հայոց գրականություն, հայ բառը հայն են ջնջում, հասկանում եք, հայ որակը, հայ տեսակը, սրա դեմ ենք մենք պայքարել, ելենք, որ պայքարենք, սա քաղաքականություն չի, դե ով գիտի, ընթացքում միգուցե նորից մտնեմ քաղաքականություն, բայց այսօրվա վիճակով սրա մեջ ոչ մի քաղաքականություն չկա, սա ընդամենը որպես հայ, որպես ավանդական հայ, որպես ազգայնական պատրաստ եմ կանգնելու այս գաղափարի շուրջ։ Շնորհակալ եմ շատ։ Հաղթության ձեր հոգու մի մեծ սեր, մի պատգամ ավարտվեց երկրային, կյանքը ձեր հերոսի, ձեր ոգին անսասան ավերջ կապրի, երկու հերոս ու մեկ արյուն, այրու որդու խոնարում, Ռուստամ Ռաֆոն մեր քաջ տղեկ, պատգամ թողիք, որ մենք ապրենք, Ռուստամ Ռաֆոն մեր քաջ տղեկ, պատգամ թողի, որ մենք հաղթենք։ Սև հովազ ճոկատը որ բացավ, այս կռվից Ռուստամը հետ չեկավ, որդու հետ նա դարձավ նահատակ Սուրբ Հողի,
Աղթելու հրաման թողեց ապրողի Երկու հերոս ու մեկ արյուն Այրու որդու խոնարու Ռուստան մղավով ներկաչ տղեք Պատգան թողիք, որ մենք ապրենք Ռուստան մղավով ներկաչ տղեք